դատարանների քանի տիպեր են գործում։ Հայաստանի Հանրապետությունում գործում են ընդհանուր իրավասության դատարաններ, մասնագիտացված դատարաններ, վերաքնիչ դատարան եւ վճռաբեկ դատարան։ Եվ որպես սահմանադրականության հարցերի քննարկման միջազգային պայմանագրերի վավերացման սահմանադրականության հարցով, այսինքն սահմանադրության արդարադատություն իրականացնող, սահմանադրական արդարադատություն իրականացնող սահմանադրական դատարան, ինքը դատարական կազմի մեջ չմտնող դատարան է, այսինքն 4-րդ ատյան չի, ինքը իրականացնում է սահմանադրական արդարադատություն։ Առաջի ատյանի դատարանները քննում են բոլոր այն գործերով, քննում են այն գործերը, զբաղվում են բոլոր այն պահանջներով, պահանջների քննությամբ, որոնք ընդդատիաչեն մասնագիտացված դատարանը։ Մասնագիտացված դատարանը, դրանք վարչական դատարաններն են, վարչական դատարանը սնանկության գործեր քննող դատարանը, որը ստեղծվել է այս տարվա սկզբին։ Ընդհանուր իրավասության դատարանը քննում է քաղաքացիների պահանջները, քրեական գործերը, քաղաքացիների պահանջը, որը կապված է հանրային իրավահարաբերությունների հետ, քննում են վարչական դատարանները։ Վարչական դատարանները քննում են նաև վարչական մարմինների մեջ եղած վեճերը եւ բոլոր այն վեճերը, որոնք կապված են հանրային իրավահարաբերությունից, ինչ եթե դա հանրային բնույթ է, կրոշտ է, մեծ հնչեղությունն են, այլ հանրային իրավահարաբերություն, պետություն, վարչական մարմին, վարչական մարմին պետություն, քաղաքացի պետություն, վարչական մարմին, ասենք եթե տեղական ինքնակառավարման մարմին է, վարչական մարմին, եթե իմացը քաղաքացի է եւ դա կապված է վարչական իրավահարաբերությունների բխող վեճ, ուրեմն վարչական դատարան։ Վերաքնիչ դատարանը քննում է վերաքնիչ բողոքների հիման վրա այն բոլոր գործերը, որոնք քննվել են արդեն առաջի ատյանի դատարանում եւ դրանց վերաբերյալ կայացված դատական ակտով որևէ մեկը մնացել է դժգոհ, իր իրավունքները գտնում է, որ խախտված է, վիճարկում է իր վեճը, իր բողոքը ներկայացնելով վերաքնիչ դատարան։ Վերաքնիչ դատարանները, դրանք Հայաստանի Հանրապետությունում 3-ն են, քաղաքացիական գործեր քննող վերաքնիչ դատարան, վարչական գործեր քննող վարչական դատարան, վերաքնիչ դատարան եւ քրեական գործեր քննող վերաքնիչ դատարան։ Այսինքն առաջի ատյանի դատարան եւ մասնագիտացված դատարաններում քննած վեճերով, եթե որևէ կողմ մնում է դժգոհ կամ կողմ, որը մասնագիտ չի դարձել, վերաքնիչ դատարան բողոք է ներկայացնում, բողոքի շրջանակներում քննում է։ Վերաքնիչ դատարանները ըստ էության գործ քննող դատարաններ չեն, այսինքն վեճ չեն քննում քաղաքացիների մեջ, այլ քննում են միայն բողոքները։ Բողոքների ծավալներից իրավունք չունեն դուրս գալու, բողոքներով սահմանափակված են, եւ բողոքին ծավալով, որ քաղաքացին կամ որևէ կողմ, որը բողոք է ներկայացրել, այդ ծավալով ինքը գործի քննությունը իրականացնում է։ Արդյունքում կայացնում է որոշում, հրիազորությունները սահմանված են տվյալ դատավարության օրենսգրքով, վարչականն առանձին, քաղաքացիականն առանձին, քրեականն առանձին, եւ կայացնում է դատական ակտ, որը ստուգման ենթարկելով առաջի ատյանի դատարանի կամ մասնագիտացված դատարանի դատական ակտի օրինականությունը եւ հիմնավորվածությունը, այդ մասին կատարում է հետեւություն իր կողմից կայացված դատական ակտը։ Վճռաբեկ դատարանները, վճռաբեկ դատարանը մեկն է իր պալատներով։ Վճռաբեկ դատարանը քննում է վճռաբեկ դատարանի դատարանը ներկայացրած վերաքնիչ դատարանի կողմից քնված գործերով դժգոհ մնացած կողմի բողոքի հիման վրա, այսինքն վճռաբեկ բողոքի ուժով ձևավորվում է վարույթ վճռաբեկ դատարանում եւ այդ վարույթի հիման վրա, որտեղ ունի երկու փուլ, վճռաբեկ դատարանը վարույթ են որն է դատավորի կարգավիճակը եւ որոնք են նրան ներկայացվող պահանջները, որոշվում է վարույթ ընդունել այն գործերը, որոնք կունենան նախադեպային նշանակություն, հենց ուղիղ չի գրած օրենքում, բայց ինքը բովանդակությունը դրա համար, որ իրավունքի դատարան է, այսինքն քննում է այն գործերը, որով իրավունքի զարգացման խնդիր կա կամ նախադեպ է խախտվել կամ նոր հանգամանք կա, որը վերաքնիչ դատարանով քնվել է, բայց առաջացել է, կամ նոր Երևան եկած հանգամանք կա, որը վերաքնիչ դատարանով քնվել է, բայց առաջացել է հետո։
Աչրաբեկ դատարանը, դատարանի որոշումները, վերջնական որոշումները, գիտություն են բարույթ ընդունելու կամ չընդունելու, այլ վերաբերական այսպես որոշումները ունեն մյուս դատարանների նկատմամբ նախադեպային նշանակություն, այսինքն կազմում են մերժության բախոցիչ մասը, այնքանով, որքանով այդ մասը այդ օրենքները մեկնաբանել է վճռաբեկ դատարանի, մեկնաբանվել է վճռաբեկ դատարանի կողմից։ Թույլատրվում է արդյոք արտակարգ դատարանի ստեղծումը։ Արտակարգ դատարանի ստեղծումը Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ արգելված է։ Արտակարգ դատարանը չի կարող, եթե մենք պատկերացնում ենք արտակարգ դատարանը, որ կոնկրետ իրավիճակի համար ստեղծվի կամ խմբի ստեղծվի դատարան, որը կոնկրետ մարդկանց կամ մարդկանց խմբի կամ կոնկրետ վեճի վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում արգելված է։ Որն է դատավորի կարգավիճակը և որոնք են նրան ներկայացվող պահանջները։ Սահմանադրական և դատական օրենքի սահմանադրական օրենքի շրջանակներում ուրեմն նշված պայմաններն են, կրթությունը, որոշակի պահանջներ, նաև որպես դատավորի համար կրթությունը ստանալու հանգամանքն է, քննություն, որոնք պետք է անցողի բալերը հավաքի և դրա հիման վրա նաև նշանակում։ Որոշակի այնտեղ քննության մասով ոչ միայն մասնագիտական պահանջ կա, այլև էթիկայի և անձնական այլ հանգամանքներ կարող են խանգարել, որպեսզի չդառնա նպաստելու հանգամանքը անձի բարոյական հատկանիշներն են, չխանգարելու հանգամանքը այդ հատկանիշները և դրա հետևանքով որոշակի փորձություններով անցած չլինելու հանգամանք։ Դատավորի նկատմամբ արտաքին կամ ներքին ճնշում լինելու դեպքում կամ այդպիսի փորձի դեպքում դատավորները պարտավոր են այդ մասին անհապաղ հայտնել բարձրագույն դատական խորհրդին, որպեսզի միջոցներ ձեռնարկվի այդ ճնշումները քեզոքացնելու կամ դրա համար համապատասխանած պատասխանության ենթարկելու համար, որտեղ դատարանների նկատմամբ, ինչպես ներքին իրենց կառուցվածքում, այնպես էլ արտաքին միջամտություններից ուրեմն պետք է զերծ պահի։ Միջալով դատական համակարգը իշխանության ճյուղերից, իշխանության բաժանման կողմից միակն է, որի նկատմամբ հասարակական հսկողություն է միայն վերահսկողություն կամ հսկողություն է միայն ուրեմն պահանջվում։ Չեն կարող որևէ մարմին գալ և դատարանի կողմի, դատավորի կողմից կայացված դատական ակտերը ասել, որ մենք ուզում ենք ստուգենք, այն կարող է ստուգման ենթարկվել բացառապես վերաքննիչ բողոքի հիման վրա շահագիր անձի կողմից, դատավորության կողմերի կամ կողմ, որը պետք է լիներ և մասնակից չդարձվել նրա բողոքի հիման վրա, մնացած բոլոր դեպքերում որևէ մեկ իրավունք չունի ստուգելու, եթե ակտը մտավ օրինական ուժի մեջ, այլևս դա ենթակա է կատարման բոլորի կողմից, որևէ մեկը չի կարող ասել դա օրինական է, անօրինական է կամ չկատարման ենթակա չէ, պետք է դատավորը այնպիսի որոշում վճիռ կամ այլ դատական ակտ կայացնի, որը հնարավոր լինի կատարել իր բովանդակությամբ և իրավական տեսակետից։